Նոյեմբերի 29-ին Նյութմինդայի մշակույթի տանը կանցկացվի երաժշտական երեկո, երեկոյի ընթացքում հանդիսատեսը կվայելի հայկական ժողովրդական երաժշտություն։ Հանդես կգան սիրված երգչուհիներ Եվա Եգանյան և Մոնիկա Նազարյանը։ Համերգի ներկա կլինեն նաև մշակութային հայտնի գործիչներ Հայաստանի Հանրապետությունից ու Վրաստանից։ Մշակույթ առանց սահմանների ծրագրի սանցաջավախքում անցկացման նպատակն է ամրացնել դարերի խորքից եկող հայ-վրացական հարաբերությունները։ Ծրագրի շրջանակներում առաջին այցը կատարում է Վրաստան, առաջիկայում նախատեսում է ծրագիրը շարունակել հայկական սփյուռքում։ Աստված են ինչ քաղցրել, Աստված են ինչ քաղցրել։ Ծրագիրը ուրեմն կոչվում է մշակույթ առանց սահմանների։ Բավականին արդյունավետ ծրագիր է, այսինքն ինքը իրենից ներկայացնում է մշակույթի տարածում և հայ-վրաց բարեկամության նվիրված երեկոյա դա լինելու։ Մշակույթը ինքնին մերձեցնող, բարեկամությունը ամրապնդող գործիք է և շատ հաճախ կարելի է մշակույթային նման միջոցառումների հասարակական երկխոսության միջոցով շատ կնճռոտ հարցեր կարգավորել։ Սա թումանյանական գիծն է և իրականում կարելի ասել քիչ ժողովուրդներ կան աշխարհում, որոնք կարող են հպարտանալ նման երկարատև բարեկամությամբ, ինչպիսին եղել է և կա հայ-վրացական դարերի խորքից եկող բարեկամությունը։ Իհարկե, մենք այստեղ դեռ ծրագրի առաջին փուլում ենք մշակույթ առանց սահմանների, դա հետո ինքնին կվերածվի հասարակական մշակութային երկխոսության։ Հիմա մենք, ճիշտ է, մենք տեղում ունենք կազմակերպիչներ, ծրագրային առումով օգնողներ, բայց ինքս գտնվում եմ ստեղ, որպեսզի կառավարող ուղակներին հրավիրենք տեղական ինքնակառավարման մարմինների մասնակից դարձնենք, որպեսզի մեր ծրագիրը հասնի իր արդյունքին, հասնի իր նպատակին, նաև հրավիրում ենք մշակութային գործիչներ հայ-վրացական կողմերից, մտադիր ենք ներկայացնել նաև նրանց վաստակը հանրությանը, որպեսզի մշակույթը մենք առաջ մղենք, մշակույթը ինքը մարդուն կյանք տվող է, բանական մարդուն, գիտեք, կերտող գործիք է, առանց մշակույթի միայն ասենք առևտրային հարաբերություններով կամ ասենք գործնական այսպիսի կապերով շատ հաճախ գլուխ են բարձրացնում թյուրըմբռնումներ, թյուրիմացություններ և գիտեք այդ գիտակցական էլեմենտները մեկ-մեկ մարդուն տանում են դեպի ոչ ճիշտ ուղղությամբ, բայց այսինքն մարդ հայտնվում է լուսանցքում։ Սա է մեր գերխնդիրը, որպեսզի մենք խթանենք բանական մարդու զարգացումը։ Մշակույթը միշտ որպես խարիսխ եղել է, որպեսի պահպանվի այդ բանական մարդը, լինի բարեկամությունը, լինի երկխոսությունը և այլն։ Հիմա հարկ աստծո մեր այստեղ գտնվելու ընթացքում մենք տեսանք, որ մեզ լավ դիմավորեցին կառավարող ուղակները, մենք դիմեցինք, մի մասին արդեն հրավիրել ենք, տվել ենք հրավիրատոմս, շատ լավ են ընդունել այս ծրագիրը, ի ուրախություն բոլոր կողմերի, նաև կգան հայկական կողմից ներկայացուցիչներ, թե հայ, թե վրաց հասարակությանը լավ հայտնի մարդիկ կլինեն և մենք մտածում ենք, որ այս մի քանի օրը, այս երեք քաղաքներում Նինոցմինդա, Ախալքալաքի և Սուլխիս այս գյուղը կլինեն իսկական բարեկամության տոնախմբություններ, կհնչի հայ ժողովրդական երգը, իսկ հետո դա կունենա շարունակություն Երևանում, կհրավիրենք վրաց գործիչներ, քաղաքական գործիչներ, դիվանագետներ, այսինքն սա դեռ սկիզբն է և դրան հետագայում միահյուսվելու է նաև քաղաքական գործունեությունը, որպեսզի սա մշակույթը մտնի նաև քաղաքականություն, որպես ամենակարևոր բաղկացիչ մասը քաղաքականության պես պետք է ներառվի մշակույթը նամանավանդ հետխորհրդային երկրներում, որոնք թոթափելով ամբողջատիրական լուծը խիստ կարիք ունեն նման միջոցառումների և ժողովուրդների իսկական բարեկամության հաստատման, մերձեցման։ Հուսով եմ դուր կգա, վստահ եմ, որ սա փորձված ծրագիր է, մենք դեռևս 2008 թվականից Երևանի կենտրոնում, մենք ֆիլհարմոնիայի դահլիճում երկու կողմի մշակութային գործիչների մասնակցությամբ, մենք փորձնական արել ենք սա, հրավիրել ենք դիվանագետներին, դեսպաններին, երկու կողմի նախագաների, խորհրդականներ, բավականին բարձր արդյունքներ ապահովեցինք, ինչը առ այսօր դրա մասին խոսվում է երկու կողմից, և գիտեք մեր կազմակերպությունը իրավաբանների և հոգեբանների միջազգային ասոցիացիան և անձամբ
իմ անունը արդեն նրանց հայտնի է, սանձանոտ մարդ չեմ։ Եվ որոշ առումով նաև սա օգնում է, որպեսի մարդիկ ճանաչելով մարդուն, տեսնելով նրա գործերը արդեն միանգամից հավատում են, հավատա ներշնչում, գիտեն, որ մենք զերծ ենք քաղաքական որևէ մոտիվացիաներից, զուտ մեր նպատակն է ազգերի բարեկամության ամրապնդումը։ Սփյուռքում առաջին ընտրել ենք մեր եղբայրական Վրաստանը։ Իհարկե կարելի է նաև սա զարգացնել, քանի որ ինքը մշակույթ է, ոնց որ իր խորագիրն է, մշակույթ առանց սահմաններ, ինքը սահմաններ չի ճանաչում։ Իսկ ազգերի բարեկամության խնդիրը արդիական աշխարհում, ամբողջ աշխարհում դա արդեն լուրջ խնդիր է։ Ներնորից եմ կրկնում, այսինքն երբեմն առևտրային հարաբերությունները, պետական այսպիսի երկխոսությունները հանգեցնում են ոչ ճիշտ հետևությունների։ Այստեղ մշակույթն է, որ համահարթեցման, խնդիրների լուծման, բարեկամության հարցեր պետք է լուծի, քանի որ վերջնական խոսքը ժողովրդին է պատկանում։ Վերջնական խոսք ասողը ժողովուրդն է, այսինքն այդ կառավարությունը ծառայում է ժողովրդին։ Մենք բոլորս ուզում ենք բարեկամություն, հաղթող ազգերը բոլորը բարեկամությամբ են հաղթել, թշնամանքով ոչ մեկ չի կարող հաղթել։ Տեսեք, այսօր տենդենս կա աշխարհով, մեկ ասում են թույլ ազգերը, թույլ պետությունները կարծես կայթակղություն լինեն պատերազմի համար, ոնց որ թույլ մարդիկ շահագործվելու համար կայթակղություն է, մարդը դիուժեղ լինի, որ դիմացինը չկայթակղվի, այսպիսին է մարդու բնազդը պիշտինում։ Թույլ պետությունները, որտեղ կա թշնամանք, որտեղ չի գործում հասարակական երկխոսությունը, մշակույթը չի այնքան զարգացած, դոմինանտ չի, այսպիսի երկրները բոլոր ազգերը պետք է հասկանան, որ պատերազմի հրցիկ կարող են դառնալ, իրենք իրենցով հանդիսանում են պատերազմի կայթակղություն, իսկ մենք հեռու ենք, ժողովրդին պետք է հեռու պահել նման, ասենք, առհավիրքներից, պետք է խաղաղ գոյակցությունը գոյատևումն ապահովել, սա հնարավոր է միայն բարեկամության ամրապնդմամբ, ճիշտ երկխոսության և նման կայուն ժողովրդական իսկական բարեկամության հաստատմամբ։